ամբողջ ծառերը կտրել են, չեն նայում են առողջ ծառա, հիվանդ ծառա, այսինքն մարդիկ նպատակ են դրել էկոցիտ իրականացնել Երևան քաղաքում։ 1955-ից քաղաքը կանաչապատվել է, ծառատեսակների ընտրությունը հուշել են գիտնականները։ Հիմա այդ ծառերին փոխարինող հուդայածառերը Հայաստանի համար էնդեմիկ տեսակներ չեն։ Իրենք նաև շատ չեն մեծանալու և չեն ապահովելու այնքան ստվեր, ինչքան իրենց դժբախտ նախորդները։ Ու դեռ պարզ չէ այդ ծառի հետ միասին, եթե վերցնենք ֆիտոսանիտարական տեսակետից, ինչ տեսակի վնասատուներ կարող է ներկրված լինել մեր երկիր։ Երևանի փողոցներում առնվազն 50-ամյա թեղիներին փոխարինում են հուդայածառերը։ Առհասարակ այսպիսի խոսքա, որ հուդայի ծառը հիշեցնում է ինքը, որպես հիշեցում է դավաճանության և դավաճանության համար պատժի մասին։ Սա այն ծառն է, համաձայն լեգենդի, որի տակ հուդան դավաճանական համբյուր է տվել տիրոջը, և այն ծառն է, որի վրա հուդան ինքն իրեն կախել է։ Ընդ որում ասում են, որ ծառը սպիտակ ծաղիկներ է ունեցել և դրանից հետո է, որ ծաղիկները մանուշակագույն են դարձել։ Բանախոսը պատմում է, որ Ղրիմում լսել է, հուդայածառը ծաղկում է զատքից առաջ, իսկ Իտալիայում, որ հուդայածառը գիտե երբ է զատիկը, և այս ամբողջը Գրիգոր Գրիգորյանը դիտարկում է հայ առաքելական եկեղեցու դեմ տարիներ առաջ սկսված արշավի համատեքստում։ Այս էկոցիդը սկսվեց ավակ շաբաթվա առաջին օրը։ Տեսեք, մշակույթը քանդում են, մեր գիտությունը քանդում են, քանդելը որն է, արմատախիլ են անում։ Սիլվա Ադամյանը երեկ ներկա է եղել Երևանի քաղաքապետարանի դիմաց կազմակերպված բողոքի ակցիային։ Որոշում կայացվեց, ինչ որ էքսպերտնի խումբ ստեղծել մասնագետներից, և որպեսզի այդ մասնագետները փորձեն հասկանալ, ճիշտ է վարվում քաղաքապետարանը, թե չէ։ Բնապահպանը հիշեցնում է, 2016-ին Երևանը միացել է կայուն զարգացող քաղաքներին և ուղղակի պարտավորություններ ստանձնել, ավելացնել քաղաքում կանաչը Եվրոպական բանկի ֆինանսավորումով։ Ես կարծում եմ, որ մենք պետք է դիմենք Եվրոպական բանկին և ասենք, որ այս մարդիկ խեղաթյուրում են այս պրոցեսները, բացարձակ ոչինչ չի արվում 16 թվականի օգոստոսի 23-ի որոշման հետ կապված, և պետք է դադարացնել ֆինանսավորումը այս ծրագրի։ Բնապահպան մասնագետների բանակն այլևս չի աղմկում, ինչպես տարիներ առաջ, երբ որևէ տեղ որևէ մեկ ծառ կամ թուփ էր կտրվում։ Բանախոսներին զարմացնում է նաև ագրարային համալսարանի կազմում անասնաբուժական ֆակուլտետի փակման մասին լուրերի ֆոնին այս ոլորտի մասնագետների ֆակուլտետը կայացրած, ինչպես Գրիգոր Գրիգորյանն է ասում, աքսակալների լռությունը։ Դա ոչ միայն սննդամթերքի անվտանգության հիմքն է, այլ նաև այնպիսի կարևոր ռազմական կան դիսցիպլինա, ինչպիսին է կենսաբանական անվտանգությունը, որ այսօր ամբողջ աշխարհը բարի բուն իմաստով ահաբեկված է։ Բանախոսները հիշում են ֆակուլտետի փառավոր անցյալը ու հիշեցնում՝ բժիշկը բուժում է մարդուն, իսկ անասնաբույժը մարդկությանը։ Խաչանուշ Գրիգորյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։